Բարև ձեզ։ Այսօր հայտնի դարձավ այն, ինչի մասին նախորդային խորհրդարանի ընտրության քարոզարշավի ընթացքում փորձում էր վարչապետ Փաշինյանի ականջին փսփսալ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Ինչպես հայտնի է, խոսքը Թուրքիայի մասին էր, Թուրքիայից սպասվող որոշման մասին էր եւ այսօր այդ որոշումը հայտնի է դարձել, թեպետ մասնակիորեն դա նախորդային պարզաբանել էր նաեւ Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ ուզում անդրադառնալ ինքնին այդ դրվագին, որ դրսևորվեց քարոզարշավի ընթացքում, որը փաստացի վկայեց, թե ճակերտավոր ինչպիսի որակով է իրականացվում Հայաստանի արտաքին քաղաքականությունը, որովհետև այդ դրվագը պարզապես քարոզարշավի ընթացքում ստեղծված իրավիճակ չէր։ Այդ դրվագը արտացոլում էր, թե ինչ տրամաբանությամբ եւ ինչ մոտեցումներով, ինչ մշակույթով եւ պատկերացումներով է ձևավորվում արտաքին քաղաքականության վերաբերյալ մոտեցումները կամ ինչպես է ձևավորվում վերաբերմունքը արտաքին քաղաքական process-ների նկատմամբ։ Ինչ վերաբերում է Թուրքիայի այդ որոշմանը, ապա այն, ինչպես արդեն թերևս հայտնի է շատերին, հետևյալի մասին է, որ Անկարան ավարտել է երկկողմ առևտրի վերաբերյալ նախապատրաստական բյուրոկրատական աշխատանքը։ Ինչ է սա նշանակում առավել մանրամասն կամ ինչ է ենթադրում հայ-թուրքական հարաբերության կարգավորման տրամաբանության տեսանկյունից, այդքան էլ հայտնի չէ կամ պարզաբանված չէ գոնե առայժմ։ Թեպետ Փաշինյանը նախորդային որոշակի մանրամասն ասել էր, թե այս որոշումը նշանակում է, որ Թուրքիայից Հայաստան ապրանք արտահանելու պարագայում Հայաստանն այլևս կնշվի որպես արտահանման, այսպես ասենք, հասցեատեր, վերջնական երկիր, որովհետև մինչև հիմա արտահանումը իրականացվել է որպես հասցեատեր մակնշելով երրորդ երկիրը եւ այդ երրորդ երկրից արդեն տեղափոխելով Հայաստան։ Ենթադրելի է, որ այս որոշումը կարող է փոխել Թուրքիայից Հայաստան ապրանք արտահանելու կամ ներկրելու թղթաբանությունը, փոքրինչ դյուրացնել այն։ Սրանից իհարկե կարող են օգտվել այդ գործով զբաղվողները։ Բայց ինչ է նշանակում այս որոշումը հայ-թուրքական կարգավորման համար ընդհանրապես, կրկնեմ, պարզաբանված չէ, թեպետ գուցե պարզաբանման կարիք էլ չկա։ Այս որոշումը ըստ էության ոչինչ էլ չի նշանակում հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացի համար, որովհետև այս որոշումը այդ տեսանկյունից խորհրդանշական որոշում է, եւ այն խորհրդանշական որոշումն է, որի մասին 2025 թվականի դեկտեմբերին ազդարարել էր Թուրքիայի նախագահ Էրդողանը, հայտարարելով, որ 2026-ի տարեսկզբին կլինեն հայ-թուրքական հարաբերության գործընթացի վերաբերյալ խորհրդանշական քայլեր։ Բայց արդեն տարվա 5-րդ ամիսն է եւ կարծես թե սա առաջին խորհրդանշական քայլն է։ Եվ այս ժամանակագրությունը թերևս հուշում է նաեւ, որ այդ քայլը իրականացվում է Հայաստանի խորհրդարանի ընտրության քարոզարշավի հաշվարկով։ Իսկ թե ինչպիսին է այդ ընտրության հանդեպ Թուրքիայի մոտեցումը, շատ ուղիղ եւ անմիջական բարձրաձայնել է այդ երկրի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը, ասելով, որ իրենք ուզում են Փաշինյանի հաղթանակը եւ նրա քաղաքականության շարունակությունը։ Ավելորդ է գուցե այլևս մեկնաբանել կամ բացատրել, թե Թուրքիան ինչու է ուզում Փաշինյանի հաղթանակը եւ նրա վարած քաղաքականության շարունակությունը։ Եվ քանի որ Թուրքիան ուզում է հենց դա, ապա այս որոշմամբ թերևս խորհրդանշական քայլով աջակցում է կամ իր նպաստն է բերում այդ, այսպես ասենք, հաղթանակի հնարավորությանը, որովհետև Թուրքիայի կայացրած որոշումը քարոզչական էֆեկտի միտված որոշում է, որով պաշտոնական Երևանը պետք է հանրությանը ներկայացնի հերթական մի դիվանագիտական ձեռքբերում կամ այսպես ասած խաղաղության օրակարգի հերթական մի ձեռքբերում։ Իրականում կրկնեմ, այստեղ գործնականում ոչինչ չկա, որը կարող ենք համարել հայ-թուրքական հարաբերության կարգավորման ձեռքբերում։ Ավելին, շատ մեծ հարց է, իսկ ընդհանրապես կա արդյոք հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթաց որպես այդպիսին, եթե թուրքական կողմը պաշտոնական մակարդակով մի քանի անգամ հայտարարել է, որ հայ-թուրքական հարաբերության կարգավորում կլինի, երբ կլինի հայ-ադրբեջանական հարաբերության ամբողջական կարգավորում։ Եվ սա նշանակում է, որ հայ-թուրքական հարաբերության գործընթացի բանագնացների հանդիպումները, հայտարարությունները կամ այս սիմվոլիկ քայլերը ըստ էության ավելի շուտ
այդ գործընթացի բացակայությունը ծածկելու համար են, քան արտահայտում են գործընթացի առկայություն։ Գործընթաց, որը ինքնին որպես այդպիսին առանձին քաղաքական կատեգորիա է։ Մենք տեսնում ենք, որ Անկարան փաստորեն հայ-թուրքական հարաբերության կարգավորման հարցը կապում է հայ-ադրբեջանական ամբողջական կարգավորման հետ։ Կարող է լինել տեսակետ, որ միշտ էլ եղել է այդպես եւ հնարավոր չէր պատկերացնել հայ-թուրքական կարգավորում, եթե չլիներ հայ-ադրբեջանական կարգավորում, Արցախյան հարցի եւ ընդհանրապես որևէ այլ հարցերի։ Հատկապես երբ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի համար հայ-ադրբեջանական հարց ասվածը ամենևին միայն Արցախյան հարցը չէ, դա Հայաստանի հարցն է։ Եվ այստեղ է շատ էական, որովհետև մինչև 2020 թվականի պատերազմը հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացը առանձին քաղաքական կատեգորիա եւ բովանդակություն ենթադրող գործընթաց էր։ Եվ Թուրքիան պաշտոնական մակարդակով նախորդ տարիներին, այսինքն մինչև 2020 թվականը, երբեք չի խոսել այն մասին, որ հայ-թուրքական կարգավորում կլինի, եթե լինի հայ-ադրբեջանական ամբողջական կարգավորում։ Անկամ ոչ պաշտոնական մակարդակով ոչ թե այդպիսի տրամադրություն են արտահայտել, այլ խոսել են այն մասին, որ օրինակ եթե հայկական կողմը Ադրբեջանին վերադարձնի 1-2 տարածք, որ զբաղեցնում էր Արցախյան առաջին պատերազմից հետո, ապա դա կօգնի, որպեսզի Թուրքիան ավելի հեշտ կարգավորի հարցը Հայաստանի հետ։ Կրկնեմ, պաշտոնական մակարդակով երբեք չեն հայտարարել, որ հայ-թուրքական կարգավորումը կախված է հայ-ադրբեջանական ամբողջական կարգավորումից, եւ նաեւ անգամ ոչ պաշտոնական մակարդակով այդպես չեն հայտարարել, այսինքն հարցը չեն դրել ամբողջական կարգավորման համատեքստով։ Բայց 2020 թվականից հետո կամ արդեն 2022-ին մեկնարկած գործընթացից հետո մենք տեսնում ենք, որ Անկարան իրավիճակը բերել է ահա այս շեշտադրման եւ արդեն պաշտոնական մակարդակով։ Իսկ սա նշանակում է, որ հայ-թուրքական կարգավորման գործընթաց որպես այդպիսին չկա եւ այն հանդիպումները, որ տեղի են ունենում Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանագնացների կամ Հայաստանի եւ Թուրքիայի այլ պաշտոնյաների միջև, մեծ հաշվով Հայաստանի հաշվետվությունն են Թուրքիային, թե ինչ վիճակում է հայ-ադրբեջանական գործընթացը։ Հաշվետվություն Թուրքիային այդ իմաստով ներկայացնում են Ադրբեջանը եւ Հայաստանը, ամենքը իրենց հերթին եւ ըստ Թուրքիայի հետ թերևս իրենց հարաբերության, այսպես ասած, տրամաբանության եւ Թուրքիայի հետ հարաբերակցության։ Կարող ենք պատկերացնել, թե ինչպիսին է այստեղ Հայաստանի հարաբերակցությունը Թուրքիայի հետ, ի տարբերություն Ադրբեջանի, որովհետեւ Ադրբեջանը իհարկե ձգտում է եւ վարում է առավել հավակնոտ քաղաքականություն ռեգիոնալ մասշտաբով։ Ընդ որում Թուրքիան մասնակիորեն ընդունել է այդ տրամաբանությունը եւ դրա համար է նաեւ, որ Հայաստանի հարցը դե ֆակտո պատվիրակել է Ադրբեջանին եւ հայ-թուրքական հարցը վերածել, հայ-թուրքական կարգավորման հարցը վերածել ընդամենը Ադրբեջանի հետ համաձայնության հարցում Հայաստանի խրախուսական մրցանակի։ Գործում է հետեւյալ տրամաբանությունը. եթե կհամաձայնեք այն ամենին, ինչ կասի Ադրբեջանը, որը բնականաբար համաձայնեցված է լինելու Թուրքիայի հետ, այդ դեպքում որպես խրախուսական մրցանակ կստանաք հայ-թուրքական կարգավորում։ Իսկ մինչ այդ կլինի պարզապես քարոզչական խրախուսում, ահա այս խորհրդանշական որոշումների տեսքով, որը Երևանին թույլ կտա առնվազն նախընտրական քարոզչության այս շրջանում որոշակի իբրև թե ձեռքբերում ներկայացնել հանրությանը նաև հայ-թուրքական ուղղությամբ։ Հայ-թուրքական հարաբերության հարցի ահա այս տրանսֆորմացիան է առավել առանցքայինն ու էականը, որ տեղի է ունեցել վերջին շրջանում, որովհետև հիշեցնեմ նախկինում Թուրքիան եւ նաև միջազգային դերակատարները գործընթացն ընկալում էին իբրև առանձին քաղաքական կատեգորիա, որը իրականացվում է, որտեղ մասնակից է սուբյեկտ է Հայաստանը։ Հասկանում ենք, որ երբեք Հայաստանը հավասարազոր սուբյեկտ չէր կարող լինել Թուրքիայի հետ կամ ընկալվեր այդպիսին, բայց ընկալվում էր որպես հայ-թուրքական կարգավորման գործընթացի սուբյեկտ։ Հիմա միջազգային դերակատարների շրջանում ընդհուպ Հայաստանն ընկալվում է արդեն այս գործընթացում որպես օբյեկտ,
որը պետք է պայմանավորվի Ադրբեջանի հետ եւ դրա դիմաց արդեն ստանա մրցանակը ճակերտավոր իմաստով Թուրքիայի հետ հարաբերության կարգավորման տեսքով։ Ընդ որում մրցանակ, որի աստիճանը եւ որի սահմանը, այսպես ասենք, կորոշի Թուրքիան։ Արդեն հենց միջազգային դերակատարների հետ, ինչը մենք նաև տեսնում ենք ըստ էության քաղաքական զարգացումների տրամաբանության առումով։ Իհարկե կա նաև փաստարկը, որ հայ-թուրքական կարգավորում որպես այդպիսին լիարժեք կարգավորում առանց հայ-ադրբեջանական արցախյան հարցի եւ մնացյալ բոլոր հարցերի լիարժեք կարգավորման չէր կարող լինել իրատեսական։ Անշուշտ, սա միանգամայն տրամաբանական փաստարկ է, բայց աշխարհաքաղաքականության մեջ միշտ չէ, որ գերական եւ առանցքայինը զուտ արդյունքն է։ Քաղաքականությունը, աշխարհաքաղաքականությունը շատ դեպքերում էական է դիտարկում գործընթացն ինքնին, եւ գործընթացն է երբեմն ծառայում որպես շատ այլ նպատակների լուծման կամ շատ այլ նպատակներով մանևրի, խաղի, սուբյեկտության հնարավորություն։ Ահա այստեղ էր նաեւ հայ-թուրքական կարգավորման գործընթացի առանձին քաղաքական կատեգորիա դիտվելու եւ ընկալվելու կարեւորությունը, որը կրկնում եմ կար մինչև 2020 թվականի պատերազմը եւ կամ այդ պատերազմին հաջորդած արդեն 2022 թվականի հունվարից մեկնարկած հայ-թուրքական գործընթացը։ Սա է մինչ այժմ, որ տեղի է ունեցել հայ-թուրքական կարգավորման գործընթացի հետ։ Այլ կերպ ասած, այս գործընթացը դե ֆակտո իրական քաղաքականության ռեժիմում դադարել է գոյություն ունենալ եւ ոչ թե ստացել ինչ որ առաջընթացի տրամաբանություն կամ բովանդակություն։ Իսկ Թուրքիայի համար այս հարցը այլևս պարզապես ծառայելու է որպես երրորդ խաղացողների հետ իր խնդիրների, իր հարցերի, իր օրակարգի սպասարկման միջոց, որովհետև կրկնեմ, այդ խաղացողները ընդունել են տրամաբանությունը, որ Թուրքիան ներդրել է 2022 թվականի գործընթացից հետո, այն է. Հայաստանը պետք է Ադրբեջանի հետ խոսի, Թուրքիայի համար Հայաստանը խոսակից չէ քաղաքական բովանդակության եւ տրամաբանության իմաստով եւ Հայաստանի հետ հարաբերության հարցում Թուրքիան պետք է խոսի արդեն այդ երրորդ երկրների հետ, բացառապես նրանց հետ, որովհետև միշտ էլ իհարկե խոսել է, բայց արդեն բացառապես նրանց հետ, եւ այստեղ Հայաստան չկա։ Եվ երբ դիտարկում ենք Հայաստանի հանդեպ այդ երրորդ երկրների մոտեցումը, դիցուք Եվրամիության, դրա պաշտոնյաների հայտարարությունները, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների պաշտոնյաների հայտարարությունները, ապա տեսնում ենք, որ այս տրամաբանությունը ցավոք ընդունված է։ Եվ այստեղ է, որ Թուրքիան հարցը փորձում է արդեն դիտարկել որպես այլ ուղղություններով աշխատանքի ենթակա, Հայաստանին թողնելով պարզապես ադրբեջանական ուղղությունը։ Եվ այս համատեքստում, երբ Հայաստանի իշխանության հանդեպ արվում է խոստացված խորհրդանշական քայլը որպես աջակցություն, գլխավոր հարցը ոչ թե այն է, թե սա ինչ է նշանակում հայ-թուրքական հարաբերության կարգավորման իրական ընթացքի եւ արդյունքի տեսանկյունից, այլ թե եթե կատարում է իր խոստումը Էրդողանը, ինչ խոստում պետք է կատարի Նիկոլ Փաշինյանը, ստանալով այդ խորհրդանշական աջակցությունը խորհրդարանի ընտրությանն ընդառաջ։ Սա է էական հարցը, որ բխում է այս որոշումից, որովհետև պատկերացնում ենք, Էրդողանը պարզապես չէր կատարի այդ խորհրդանշական քայլը եւ նույնիսկ պարզապես նախընտրական աջակցության համար։